Ապրիլ 26-ին Օնտարիոյի գրթության նախարար Ստիվեն Լեչեն հատուկ առաքելությամբ այցելեց Հայ Գետրոն։ Ան Զորյան հիմնարկին եւ Սերակորնինգ Սենթերին կատարած աշխատանքները քննադատեց ցեղասպանության կանխարգելման ծրագիրներու մեջ եւ յուրաքանչյուրին $50,000 նյութական օժանդակություն կատարեց։ Stephen is good friend of the Armenian community. He is supportive of the Armenian community's issues, not only in the last 4 years, when there were many occasions where the Armenian heritage, Armenian genocide, or any Armenian-related issues were discussed in the House. Without further ado, I would like to invite the Minister of Education, the Honorable Stephen Lecce, to make these two announcements. Minister. The message and the announcement today really correlates to the critical nature of learning history to not repeat it. And so that young people are ambassadors in their communities for peace, but also for freedom, for liberty, for human rights, and the rule of law. Those are fundamental Canadian values that brought all of us here, regardless of where we're from. And that's why we believe it's so important as a moral obligation of the duty of a free people is to work to educate, to inspire, and to motivate young people to be on the forefront of advancing the principles of democracy and freedom. And so today, in order to advance that principle, but also to help to confront the rising tide of hate, of racism, of xenophobia, I think it's really important that we work with organizations that I know in their hearts are committed to the inclusive Canada that our country, our families, or maybe ourselves chose and came to over generations. And so I want to thank the Armenian Community Center for the work they do in partnering with the government and working with them to ensure that there's a $50,000 allocation to partner with the Serakorning Center for Genocide Education to develop publicly available online resources for students and for our teachers that really focus on the trauma, identity, and culture in relation to the Armenia-Azerbaijan war and the importance of preventing and combating prejudice and xenophobia. It also provides mental health supports to Armenian families, particularly between grades 5 to 12 who've experienced this trauma. And I think that's a very important, compassionate way Canada and Ontario and our government specifically can support those children. We're also partnering with the Zorian Institute, a $50,000 allocation to develop publicly available online resources and presentations that could be scaled on complex issues of human rights abuses, genocide, and the intergenerational impact that survivors and society at large live with every day. So it is for me a great honor to stand with them, to announce these investments, to partner with these organizations, and to do it in a spirit of solidarity with the Armenian community that, of course, have demonstrated an incredible level of resilience, notwithstanding an incredible level of adversity. The Armenian Community Center, in partnership with the Serakorning Center for Genocide Education, is honored to be a recipient of the PPF grant. We are planning to organize specialized educational workshops and develop educational mental health resources to support the Armenian community affected by this trauma, especially the youth and their parents. The funds from the program will fund the content development, the organization and delivery of the workshops, and marketing and promotion activities and resources associated with some of these following activities. We are going to be planning Ontario-wide in-person and online educational programs catering to elementary to high school level students, as well as educators. We'll also be developing educational content leveraging materials curated by the center's experts with the assistance by mental health experts to address issues of trauma, racism, identity, and cultural preservation. The program that we're speaking about today, the Promoting Equity, Tolerance, and Reconciliation Through Genocide Education Program, we're so excited to bring what we do at the graduate university level to high school students. We think that it's so important for the younger generation to understand hate, to understand equity, and to kind of look at these topics at a younger age to explore how to prevent and better prevent them in the future. We're so thankful for this funding opportunity and to be able to present this to students. So thank you again very much. Congrats to the both institutes, to Zorian, congrats for that, Serakorning, congrats.
No doubt they are for a great cause. Have in mind every cent of it, every single cent of it, it's going to be spent for a great cause for humanity. Ajax-ի քաղաքապետական խորհուրդը պաշտոնապես հայտարարեց ապրիլ 24-ը հայոց ցեղասպանության հիշադակի օր Ajax-ի մեջ։ Այս առիթով երկուշաբթի մայիս 2-ին առավոտյան ժամը 11-ին դեղի ունեցավ դրոշակի արարողություն քաղաքապետարանին շենքին առջև։ Good morning, everyone. My name is Deputy Mayor Sterling Lee. Thank you for joining us today for the flag raising to proclaim the month of May as Armenian Heritage Month here in the town of Ajax. With me today, I have Local Councillor Ward 1, Rob Tyler Morin, Regional Councillor Ward 1, Marilyn Crawford, Regional Councillor Ward 3, Joanne Dyes, and Local Councillor Ward 2, Ashmeet Khan. I'm actually going to break protocol today and actually head this over to Ashmeet Khan, as this was something he had been organizing with the organizers. So, Mr. Khan. On behalf of Ajax Council, I would like to take a moment to join our Armenian community here in Ajax to honor the memory of the victims of the Armenian genocide. It is a grave reminder for us all to understand the importance of acceptance, inclusion, and understanding within our community. By proclaiming the month of May as Armenian Heritage Month, the town of Ajax recognizes and honors Armenians and their diaspora who have contributed and will continue to help shape our social, cultural, educational, economical institutions, as well as their contributions towards art, science, and literature within Canada. Wishing a happy Armenian Heritage Month to all those celebrating. So this just says that the Corporation of the Town of Ajax hereby proclaims May 2022 as Armenian Heritage Month, presented on behalf of the Mayor and Ajax Council. Congratulations. Oh, congratulations. Ajax has always felt like home to me. Reality is that we've all come here from ancestors that have come from difficult situations. Ajax has always been a welcoming and a beautiful place to be, and one that not only accepts everyone's culture but embraces it and empowers it. So for that, and I say this on behalf of my parents, on behalf of my uncle and aunt Garo and Ojen Bedrosian, who are always a huge influence for me in social justice. I want to say a huge thank you to the town, especially the council, who not only embraced and understood what it means to have your history eliminated, but to also understand that we can create our new history here in a new and prosperous and peaceful way and let love lead the way. So thank you for that very much. Well said. Բարի լույս։ Անունս Նայրի Աջեմյան Քրջիկյան է եւ ես Հոմի ամենօրյա վարժարանի շրջանավարտ եմ եւ ներկայիս ծնող։ Վերջին 4 տարվա ընթացքին մեծ ուրախությամբ կգործեմ Հոմի ամենօրյա վարժարանի Թելեթոն հանձնախումբի նվիրյալ անդամներուն հետ եւ այս տարի հանձնախումբի ադենապետուին եմ։ Մարտ 5-ին եւ 12-ին Թելեթոնի զույգ հայտակիրները սփռվեցան նոր Հայ Հորիզոնի հերադեսիլի հայտագրեն։ Այս տարի Թելեթոնի 15-րդ ամյակը ըլլալով հանձնախումբս իր նախնական ծրագրման աշխատանքներու ընթացքին սերդեց առաջին դարվա, այսինքն 2008 թվականի հայտակիրը եւ հիացավ այդ օրերու դարված աշխատանքին։ Այս արդիվ հարմար նկատեց, որ անպայման այս տարվա մեր հայտակրի մեջ ներառվի որոշ մասնիկներ շահ գաբելու համար անցյալն ու ներկան։ Կհուսամ վայելեցիք այդ հիշատակները։ Անցնող 15 տարիներու ընթացքին
Թեպետ Թելեթոն հայդակրի եղանակը հետս հետե փոխված է, քայլ պահելով ներկա ժամանակներուն, սակայն իր հիմնական նպատակը մնացած է ու կմնա անփոփոխ, որն է վարժարանից տարեկան բյուջեի բացը ամբողջացնել քաղաքից հավաքական չանքերով։ Այս տարվա բյուջեի բացն էր $375,000 եւ ուրախությամբ այսօր գուզեմ տեղեկացնել, որ բոլորիս չանքերով եւ ծեր արադացեր նվիրատվություններով կարողացած ենք մինչև օրս հանքանակել ավելի քան $468,000։ Այս հաջողությունը կբարդինք մեր յուրահատուկ քաղաքին, որ միշտ նեցուկ կանգնած է մեր աննման հայկական վարժարանին։ Այսօր գրթական մարմնի, դնորենության եւ Թելեթոն հանձնախումբի կողմէ կուզենք մեր խորին շնորհակալությունը հայտնել ցեզի, սիրելի բարերարներ, նվիրատուներ, ծնողներ, ուսուցիչներ, շրջանավարտներ եւ աշակերտներ։ Նաեւ շնորհակալություն մեր քաղաքի բոլոր գազམ་ագերբություններուն, միություններուն եւ բաբայան հիմնարկին, ինչպես նաեւ Սուրբ Աստվածածին եկեղեցվո եւ հոմի շրջանային վարչության։ In addition, we were very fortunate this year to have a strong show of support from our Armenian business community with an unprecedented 11 corporate sponsors of Telethon 2022. I would also like to thank all donors and families who have established endowments within the Armenian Endowment Fund and designated ARS Armenian School as the beneficiary. This year's annual investment income surpassed $96,000. The Armenian Endowment Fund plays a critical role in strengthening the school's financial position. Նաև բարդկը կսկամ հատուկ շնորհակալություն հայտնել Հոմի Ռուբինա մասնաճյուղի փերած $55,000 նվիրատվությանը համար։ Նկատի առնելով, որ նոր Հայ Հորիզոն հերատեսիլի հայդակիրը կսփռվի ոչ միայն Թորոնտոյի քաղաքեն ներս, այլ նաև բոլոր Անտերիո եւ Քեբեկ նահանգներում մեջ, ինչպես նաև արցանցի միջոցով կարելի է հետևել հայդակրին, գարժե հոս հիշել, որ մենք միշտ ունեցած ենք եւ կշարունակենք ունենալ հայկական վարժարանի առաքելության հավատավոր նվիրատուներ, հերագա քաղաքներ է։ Հարկ է, որ մասնավոր շնորհակալություն հայտնենք նոր Հայ Հորիզոն հայդակրի անձնագազմին։ Առանց իրենց մասնակցության երբեք կարելի պիտի չլար հաջողցնել Թելեթոնի նման ծրագիրը։ Ի վերջո, որպես հանձնախումբի ադենաբեդուհին, կուզեմ անձնապես շնորհակալություն հայտնել Թելեթոն հանձնախումբի բոլոր անդամներուն իրենց տրամադրած երկար ժամերուն եւ փծախնդիր մոտեցմանը համար։ Ձեր ամուր աջակցությամբ կնպաստեք կանադահայ հաջորդ սերունդին, որոնք դեր պիտի կանգնին մեր հավատքին, մշակույթին, թադին եւ հայրենիքին։ On behalf of our over 600 students, thank you for doing your part in educating future generations. Թեպի նորանոր բարձունքներ։ Շնորհակալություն եւ բոլորին բարձ կկատար։ 29 մարտ 2022-ին Օնտերիոյի օրենսդիր ժողովը միացայնությամբ որդեգրեց 105-րդ օրինակիցը, ըստ որուն յուրաքանչյուր դարվան մայիս ամիսը պիտի ճանչնա որպես հայկական ժառանգության ամիս։ 105-րդ օրինակիցը ներկայացվեցավ Կանադայի Օնտերիո նահանգի խորհրդարանի հայազգի անդամ Արիս Բաբիկյանի կողմէ։ Նշելու համար ողջունելի այս նախաձեռնությունն ու ձեռքբերումը Արիս Բաբիկյանի նիբադիվ ընդունելությունը տեղի ունեցավ ապրիլ 11-ին Հայգետրոնի սրահին մեջ, որ մե մասեր կներկայացնենք ցեզի։ Հայգետրոնի երկարատև խնամքի ծրագրի հայտարարությամբ եւ նախարարությամբ շնորհած ադամակիրներով պիտի գարենանք մատուցել մեր համայնքին բոլոր զավակներուն իրենց ամբողջ կյանքի ընթացքին անզուգական ծառայություններ մեր միություններով եւ գազམ་ագերբություններով։ Հայգետրոնի երկարատև խնամքի տունը սկալիորեն պիտի բարել ավետ արեցներում մեր մատուցած ծառայությունները, ընդլայնելով Հայգետրոնի երեցներու ընկերակցությունը Հայ Ուկնոչամիության Ռուբինա մասնաճյուղի եւ ընկերային ծառայության գրասենյակի գործելատաշտը։
Իսկ մարտ 29-ին 105-րդ օրինակիցով յուրաքանչյուր դարվան մայիս ամիսը ջանցրեցավ որպես հայկական ժառանգության ամիս Օնտարիոյի խորհրդարանին կողմէ։ Այս օրինակիցը հովանավորեց եւ ներկայացուց դարձյալ մեր սիրելի Արիս Պավիկյանը։ Այսօր սիրելիներ, հավաքված ենք հոս մդերնիկ մթնոլորտի մեջ նշելու այս զույգ սերպերումները եւ մեր խորին երախտագիտությունը հայտնելու Արիս Պավիկյանը։ Թե ինչպես ընթացան այս երկու կարևոր սերպերումները, գործընթացները եւ ինչպես եղավ իրենց նվաճումները, բիլիսիկեմ քննու արարկաները, Արիսի եւ մեր հայտյալի ներկայացուցիչը դան իրենց մանրամասնությունները։ Շնորհակալություն։ Ինձի ատվադիվը դրվեցավ ձեր բոլորին օժանդակությամբ, որ ես ձեր խոսնակը լամ Օնտարիոյի խորհրդարանին մեջ։ Ինձի համար բոլոր հայկական գազագերբությունները, եկեղեցիները հավասար արժեք ունին։ 4 տարվա ընթացքին մենք կրցանք կարգմը հաջողություններ արձանագրել։ Առաջինը եղավ հայ երիտասարդական գետրոնի 3 միլիոն դոլարի նվաստը ապահովել բաբանողական կառավարութենեն, որպեսզի ընդլայնվի երիտասարդական բաժինը։ Անգից վերջ դարիներու երազմը գարասկաղութին մեջ ձերանոց ունենալ մեր ժողովուրդին, մեր երեցներուն, որ դեղմը, որ իրենց մնացյալ օրերը անցնեն արժանապատիվ եւ հարկված մթնոլորտի մեջ իրենց ժողովրդի անդամներուն հետ, իրենց եկեղեցիի հովիվներու ներկայությամբ, իրենց բարեսիրական միություններու ներկայությամբ եւ այլն իրենց մշակույթը։ Երրորդ քայլը կամ երրորդ հաջողությունը, որ գրցանք ունենալ, այնալ մայիս ամիսը հռչակել իբր հայկական ժառանգության ամիս։ Անշուշտ քայլ մներ, որ շատ զգուշ պետք էր մոտենալ, շատերը լուր չունեին այս նախագիծի պայմաններեն, աշխատանքներեն, որովհետև դժբախտաբար այս 3 տարվա ընթացքին ես ուրիշ փորձառություն ունեցա խորհրդարանեն ներս, հակառակ անոր, որ տաշնային եւ նահանգային մագարտակներու վրա ընդունված է հայկական ցեղասպանությունը, բայց մեր հակառակորդները գրցան այդ նախագիծը ուշացնել եւ դաբալել, որովհետեւ իրենք մեր գուսակցության մեջ մեկ տեխնազում ունին, որը ինվաստ իրենց կաշխատի եւ ադոր միջոցով կարելի եղավ դաբալել, ադոր համար շատ ավելի զգուշորեն պետք էր մոտեցվիր այս հայկական ժառանգության ամսվա փանացևին։ Այս 3 հաջողությունները, որ ունեցանք, բավարար չեն, որովհետև գիտեմ, որ քաղաքին մեջ կարգ այլ կարևոր հարցեր գոյություն ունին, պետք է փորձենք լուծել, պետք է փորձել ադոնց հաջողությունն ձեռք բերել, որպեսզի մեր քաղուտը այլևս լա քաղուտը, որ մենք պետքություն չունենանք մեր համագիրներուն, մեր բարերարներուն անընդհատ թուրը զարնել եւ ասել, որ եկեք օգնեցեք։ Մենք այս գործը պիտի շարունակենք, ապակային բոլոր ընտրություններուն, նահանգային եւ ուսալով դաշնակցային միշտ մեր ազգի տեխնազուն ալ աթորը, ալ սեղանի վրա աթոր ունենանք։ Մենք աշխատանքը պետք է տանենք եւ ոչ թե մեկով բավարարվենք, այլ որոշենք, ասենք 1, 2, 3 տեխնազու բիրանք, որտեղ միակ ծևն է, որ մեր գործերը արժեվ դեպան։ Մենք նաեւ դարձյալ պիտի հավաքվենք միասնական ուժերով, զորավիտ դառնալ ընկեր Արիս Բաբիկյանին, որպեսզի անգամ ևս ինքը ստանցնե պատասխանատու ամբիոն հարգանք է, սիրելի Արիս։
Հայաստանի Հանրապետության անկախության 104-ամյակի մայիս 28-ի հանդիսություն նախաձեռնությամբ Հոհիթա Սողոմոն Թելիրյան կոմիտեին, կազմակերպությամբ Հոմենեթմեն Թորոնտո մասնաճյուղին և մասնակցությամբ սիրված երգիչ Սակո Թաշյանի։ Շաբաթ մայիս 28-ին երեկոյան ժամը 8-ին Հայգետրոնի սրահին մեջ։ Տոմսերու համար թիմել Շակե Ֆերմանյանին, Մարալ Փելթեկյանին կամ Սոնա Այվազյանին։ Քաշապատ հարցիացես դեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա հայտակիրը։ Ձեր զանուցումներուն կամ նվիրատվության համար կրնակ թիմել հետևյալ եջնամակի հասցեին։ Ցտեսություն։